Անվտանգային և տնտեսական ենթակառուցվածքների բարելավման ուղղվող կապիտալ ծախսերը զգալիորեն կաճեն և կկազմեն 557 միլիարդ դրամ։ Դա մոտ 200 միլիարդ դրամով ավելին է, քան սահմանվել էր 2022 թվականի պետական բյուջեով։ 2023 թվականին այս ցուցանիշը կհասնի համախառն ներքինացումքի 5.9%-ին, այս տարվա համար սկզբնապես ծրագրված 4.5%-ի դիմաց։ Զգալիորեն կավելանան անվտանգության ենթակառուցվածքներին հատկացումները, կշարունակեն բարձր մնալ տնտեսական ենթակառուցվածքների բարելավման ֆինանսական հատկացումները, կավելանան սոցիալական ենթակառուցվածքների, կրթական և առողջապահական հաստատությունների կառուցման և հիմնանորոգման աշխատանքները։ Ենթակառուցվածքների և տարածքային զարգացման ուղղվող ծրագրերի բյուջեով նախատեսված հատկացումների հանրագումարային ընդհանուր մեծությունը կկազմի 286 միլիարդ դրամ, ինչը 2022 թվականի համար հաստատված ֆինանսավորման համեմատությամբ ավելի է 9%-ով։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի ոլորտներին հատկացվող ֆինանսավորումը նախատեսվում է 250 միլիարդ դրամ չափով, ինչը նախորդ տարվա համեմատությամբ ավելի է 10.3%-ով։ Այդ շրջանակում կրթության ոլորտին հատկացվող միջոցների հանրագումարը կկազմի մոտ 208 միլիարդ դրամ, այս տարվա համար նախատեսված հատկացումների գումարը գերազանցելով մոտ 21 միլիարդ դրամով։ Մասնավորապես նշվածը թույլ կտա խորացնել հանրակրթության բարեփոխումները և այդ շրջանակում ավելացնել որակի նոր պահանջներին համապատասխան ատեստավորումը հաստատած ուսուցիչների աշխատավարձերը։ Գիտության ոլորտին գալիք տարվա հատկացումները կգերազանցեն 36 միլիարդ դրամը, ինչը ավելի քան 6.5 միլիարդ դրամով ավելին է, քան այս տարվա համար սահմանված հատկացումներն են։ Դա թույլ կտա բարձրացնել գիտական կենտրոնների հագեցվածությունը ժամանակակից սարքավորումներով և բարձրացնել իրականացվող աշխատանքների արդյունավետությունը։ Կշարունակվի մշակութային և սպորտային հաստատությունների պայմանների բարելավումը, այդ թվում դրանց տեխնիկական հագեցվածությունը։ Սոցիալական ապահովության ծրագրերին հատկացվող ֆինանսավորումը կգերազանցի 648 միլիարդ դրամը, որը 2022 թվականի բյուջեով հաստատված գումարը գերազանցում է 11.8%-ով կամ 69 միլիարդ դրամով։ Դա թույլ կտա եկող տարվանի հուլիսից շարունակել կենսաթոշակների և սոցիալական տարբեր խմբերի պաշտպանության ուղված հատկացումների ավելացումը, որը մեկնարկել է այս տարվա սեպտեմբերին։ Կենսաթոշակների ֆինանսավորման ավելացումը գալիք տարվա բյուջեով կլինի ավելի քան 25 միլիարդ դրամով, կավելացվի ժողովրդագրական վիճակի բարելավման ուղված միջոցառումների ֆինանսավորումը 17 միլիարդ դրամ չափով։ Առողջապահության ոլորտին հատկացումները 2023 թվականին կկազմեն ավելի քան 146 միլիարդ դրամ, որն ավելի քան 22%-ով ավելին է 2022 թվականի բյուջեով սկզբնապես սահմանված ֆինանսավորման չափը։ Այն 7 միլիարդ դրամով ավելին է, քան 2022-ի բյուջեով սպասվող հատկացումները, ներառյալ այս տարվա ընթացքում լրացուցիչ հատկացումները։ Եթե չհաշվենք կորոնավիրուսի համավարակի դեմ միջոցառումների հատկացված ֆինանսավորման գումարները, ապա այս տարվա համեմատությամբ 2023 թվականի ֆինանսական հատկացումները առողջապահության ոլորտում կաճեն ավելի քան 11.5 միլիարդ դրամով։ Էկոնոմիկայի նախարարությանը հատկացումները կգերազանցեն 64 միլիարդ դրամը, դրանք 2022-ի համար սկզբնապես հաստատված բյուջեն կգերազանցեն ավելի քան 22 միլիարդ դրամով, իսկ եթե համեմատենք այս տարվա ընթացքում տնտեսության աջակցության լրացուցիչ ֆինանսավորման ծավալներով ավելացված բյուջեի հետ, ապա դրանց շարունակական մասի նկատմամբ ավելացումը կլինի ավելի քան 12 միլիարդ դրամ չափով։ Վերջում ևս մեկ կարևոր փոփոխության մասին։ 2023 թվականի բյուջեում 21 միլիարդ դրամ լրացուցիչ հատկացում է նախատեսված հանրային հատվածի աշխատողների աշխատավարձերի ավելացման համար։ Ավելացման բանաձևերն առաջիկայում կվերջնականացվեն և դրանց վերաբերյալ կներկայացնենք մանրամասն պարզաբանումներ, սակայն ցանկանայի մեկնաբանել այն սկզբունքը, որը դրված է նախատեսվող փոփոխության հիմքում։ Պետական պաշտոններ զբաղեցնող անձանց համար ներկայումս սահմանված է երկու հիմնական մոտեցում։ Առաջին դեպքում սահմանված է բազային աշխատավարձի նկատմամբ որոշվող հիմնական աշխատավարձ և դրանց գումարվող որոշակի պարգևավճարներ։ Երկրորդ դեպքում բազային աշխատավարձի նկատմամբ որոշվող հիմնական աշխատավարձերին գումարվում են սահմանված հավելավճարներ։ Նախատեսվող հիմնական փոփոխությունը վերաբերում է բազային աշխատավարձի ավելացմանը, որը ընկած է ընդհանուր աշխատավարձերի հաշվարկման հիմքում և ներկայումս սահմանված է 66.140 դրամի չափով։
փոփոխված համակարգում բազային աշխատավարձը կհամարվի 83.200 դրամ։ Սակայն պետք է պարզաբանեմ նաև, որ այս փոփոխությամբ վերահաշվարկված աշխատավարձի ֆինանսավորումը որոշ չափով փոխհատուցվելու է ներկայումս սահմանված պարգևավճարների և հավելավճարների համար հատկացվող ընդհանուր գումարը վերաբաշխելու եղանակով։